կարևոր է գլոբալիզմի պայմաններում լիբերալիզմ կոչվածության մտարած խարոշության արդյունքում սիրում են կամ առնվազն վայրասակամ են վերաբերում անգլիացիներին ակնհայտ է։ Այդ հանգամանքն առանձնակի ապացուցման կարիք չունի, սակայն արդյոք այդ ճակերտավոր սերը փոխադարձել։ Որպես կանոն մենք հայերով այդ մասին գրեթե չենք մտածում, կարծես այն անգամ կասկածելիք չի տալիս, մինչդեռ պատմությունը միանգամայն այլ հակառակ պատկերն է տալիս։ Արդյոք միմյան իրենց սառը հաշվարկով օգուտով առաջնորդող անգլոսաքսոններն ի վիճակի են սիրել այլ ազգերին, պետք է փաստագրել, որ նրանք ոչ միայն հայրենիս, այլև անգամ մայրցամաքային եվրոպացիներին չեն սիրում։ Իրականում անգլիացիները ոչ միայն չեն սիրում հայրին, այլև բարեկուն իմաստով ատում են, իսկ դրա ապացույցները բազմաթիվ են։ Մեր պատմության նոր շրջանի ազատագրական պայքարի ռահվիրա հնդկահայ Հովսեփ Բեմինը Անգլիայում Ուլվիչի ռազմական ակադեմիան ավարտելուց հետո 1767-ական թվականներին մոտիկից շփվելով դրանց հետ համոզվեց, որ Անգլիան շարգրտրված չէ Հայաստանի ազատագրության ծրագրով և հայ ժողովրդի ազատագրումը հնարավոր միայն Ռուսաստանի օգնությամբ։ Դարերի խորքը չգնալով մի քանի օրինակներ բերենք նոր ժամանակներից սկսած։ Անգլիացին հային ճանաչեց Հնդկաստանը, ապա Չինաստանը նվաճելու նպատակով 1600 թվականին հենց բրիտանական թագի Հովանու ներքո ստեղծված բրիտանական արևելահնդկական ընկերության միջոցով։ Եվ այդ շրջանից սկսած Հնդկաստանի հայերը անգլիացիների համար վտանգավոր էին հետևյալ գլխավոր երեք պատճառներով. առաջին, որպես միջազգային մասշտաբի բիզնես մրցակիցներ, երկրորդ, Օսմանա-Իրանական լծից ազատ Հայաստանի ազատագրության և անկախության ընդգահայի այդ գաղափարական և գործնական ձգտման, որի արդյունքում պետք է ստեղծվեր այդպիսի Հայաստան ազատագրված, որը իհարկե հետագայում դառնալու էր ռուսական ազդեցության գոտի, և երրորդ, բուն Հնդկաստանում հակաբրիտանական ազատագրական պայքարին մեր հայրիս ակտիվ մասնակցության։ Օրինակ 1760-64 թվականին Բենգալիայում հակաբրիտանական ապստամբության ղեկավարը մեր հայրենակիցն էր Գորգին խանը կամ Գրիգոր Հարությունյանը, իսկ Բենգալիան, ինչպես գիտենք, անգլիացիների համար թալանի և շարգործման գլխավոր աղբյուրն էր։ Չինաստան հաշիշի արտահանման համաշխարհային նարկոմաֆիայի գլխավոր հաշեսպիսի բանկի ուղիներով։ Եվ որպեսի ծավալը պատկերացնեք, ինչու է հենց այդ Բենգալիայի հայերին և ընդհանրապես Հայաստանի Հնդկաստանի հայերին ատում, ասեմ, որ արդեն 1840-ական թվականների դրությամբ ամերիկյան ցեղասպանությունը կոտորածները ցույց տվեց, 1840-ական թվականների դրությամբ սովից և կոտորածներից ոչնչացվել էին ավելի քան 60 միլիոն հնդիկ, իսկ թալանի ծավալը ժամանակային ժամանակվա կուրսով կազմում էր 1 միլիարդ ֆունտ ստեռլինգ և տարեկան մոտ 1400 տոննա հաշիշով Հնդկաստանից արտահանվող չինացի ժողովրդին թունավորելու։ Այդ ամենի ճանապարհին այժմ գուցե զարմանալի թվա, սակայն գլխավոր խոչընդոտներից էր ազատագրական գաղափարներով շարժվող հայկական բիզնեսը, այն ժամանակ այդպիսի բան եղել է, և անգլիացիների առաջնային խնդիրը նրանց չեզոքացնելու վերացնելն էր, ընդ որում Հնդկաստանից զատ նաև Չինաստանից, Սինգապուրից, Ճավայից, և այդ ամենը սկսվեց տխրահարճակ Օլիվեր Կրոմվելի բռնապետության հաստատումից հետո, և հենց այդ շրջանից էլ անգլիացիները սկսեցին ատել հայրենի։ Իսկ 17 տարի սկզբից անգլոսաքսոնի անատելության գլխավոր սլակը սկսեց գերազանցապես նպատակահովել ռուսական կազմության դեմ, որի հաղթանակներ 1826-28 թվականները ռուս պարսկական և հատկապես 1828-29 թվականների ռուս-թուրքական պատերազմներու, ապա միջին այս այս յուրացումից հետո էլ ավելի սրեց Բրիտանիայի թշնամությունը Ռուսաստանի կարևոր Ռուսաստանի հզորացմամբ և նրա ազդեցության ընդլայնմամբ, Կովկասային և Եվրասիական տարածաշրջաններում Թուրքիա, Իրան, Հնդկաստան, Աֆղանստան, Չինաստան և աշխարհակահաղաղական հատվածում բրիտանական գաղութատիրությանը որպես սպառնալիք նրանք նկատում են այսպես կոչված ռուսական վտանգը։ Փաստացի այդ սպառնալիքի դեմ նառնելու գլխավոր ազդակը Օսմանյան կասության տարածքային ամբողջության պահպանման բրիտանական ծրագիրն էր։ Արևմտյան երկրներից առաջնորդին և բացառապես ամերապատ երկով Օսմանյան կասության տարածքային ամբողջականությունը ամբողջականության պահպանման միակ և գլխավոր կողմնակից հենց բրիտանական կասությունն էր։ Եվ այս հանգամանքը բարձր էին գնահատում իրենք Թուրքիայի, օրինակ Թուրքիայի վարչապետ Ֆուադ Փաշան 1862 թվականին ասել էր. «Լավ է կորցնել մի քանի նահանգ, քան տեսնել, թե ինչպես է Անգլիան լքում բարձր դուռը, այսինքն Օսմանյան կառավարությանը»։
Բրիտանիան հովանավորում էր նաև այդ թվականից սկսած բողոքականության տարածումը, ինչը նպաստում էր քրիստոնյա ազգերի ուծացման և ինքնության կորստին, և այդ հանգամանքը առաջնորդին վերաբերում էր Օսմանյան կազմության համարեմեծան Հայաստանի տարածքում բնակվող մեր հայրենակիցներին, և հատկանշական է, որ 1915 թվականին ինքնապաշտպանության չդիմեցի հայկապես այն վայրերի հայերը, որտեղ ակտիվ գործել էին անգլիական և ամերիկյան բողոքական կառույցները։ Բրիտանական մարդատրած նվաճողականություն հատկապես ստորև դաժան դրսևորվեց արևելքի բոլոր երկրներում, մանավանդ Հայաշատ, որտեղ ստումնական շրջանում սիրաշահելով և օգտագործելով հայկական կապիտալին, ապա շատ արագ կերպով առաջնորդին հենց նրանց էին չեզոքացնում, և բնավ իզուր չէ, որ 17-րդ դարի վերջի Եգիպտոսի վարչապետ մեր հայրենակից Նուբար Փաշա Նուբարյանը, Եգիպտոսում բրիտանական ներկայացուցիչ Լորդ Կրոմերին հենց այդպես էլ ուղիղ կերպով ասաց. Դուք Եվրոպայի թուրքերն եք։ Հակառուս և հակահայ մոլուսկով տարված անգլոսաքսերը Օսմանյան կառուցությունը դիտարկում էին եվրոպական հավասարակշռությունը մերձավոր մասնավորապես մերձավոր արևելքում պահպանելու որպես անհրաժեշտ պայման։ Նրանք կարևորելով մյուս կողմից այրության հայաստանի ռազմավարական նշանակությունը գտնում են, որ այն Ռուսաստանի կողմից գրավելու դեպքում վերջինս, այսինքն Ռուսաստանը կվերահսկի Փոքր Ասիան, Պարսկաստանը և Չինաստանը։ Հատկանշական է, որ Օսմանյան կազմությունում անգլիական բոլոր դեսպանները և բոլոր հիպատոսները եղել են կադրային հետախույզներ։ Բրիտանացիները մշտապես աջակցել են թուրքերին այդ ոչ թուրք ազգերի ազատագրական շարժումները ճնշելու գործում, մասնավորապես մեր հայ սպարագան Զեյթունի բոլոր ապստամբությունների ժամանակ։ Հակառուս և հակահայ բրիտանական վտանգ հատկապես դրսևորվեց 1877-78 թվականների ռուս-թուրքական պատերազմի և Բեռլինի կոնգրեսի ժամանակ։ Հենց բրիտանական ճնշման արդյունքում Հայաստան բառը փոխարինվեց ոչինչ չասող հայկական մարզեր և հայաբնակ վայրեր բարակապակցություններով։ Ռուսաստանը դադարեց արևմտյան Հայաստանում հայանպաստ բարեփոխումներ անելու վերահսկման մենաշնոր իրավատել և միակ իրական երաշխիք լինելուց, և հետաձգվեց ռուսական զենքերությունությամբ թուրքական լծից հայկական պատմական նահանգների ազատագրումը։ Փոխարեն բրիտանացիները թուրքին ստացան որպես նվեր Կիպրոս կղզին։ Բրիտանական արտգործնախարարության դիրքորոշում ակնհայտ հակահայկական ու հակառուսական էր, որը արտահայտում է նրանց պաշտոնական հետևյալ կարծիքում։ Ինչպես, եթե Ռուսաստանը գրավի Հայաստանը, ապա դա շատ խիստ կվնասի Անգլիայի շահերին ու ազդեցության արևելքում, և նման զարգացումը խոչում դոտելու նպատակով մենք պետք է ձեռք առնենք բոլոր անհրաժեշտ միջոցները։ Այս առիթով մենք պետք է դիմենք յուրաքանչյուրի եվրոպական դերության օգնությանն ու աջակցությանը։ Բրիտանական կերծավոր ռուսաստանական քաղաքականություն դրսևորվեց հետագա արդեն 1890-ական թվականների հայկական կոտորածների ու բարեփոխումների ընթացքում, և նրա գլխավոր նպատակը կրկին քրիստոնյաներին պաշտպանելու պատրվակով Ռուսաստանի կողմից արևմտյան Հայաստանի գրավումը կանխելն էր, և հայացած անգլոսաքսերին պետք է շեշտել, որ քրիստոնյաների ճակատագիրը ամենևին չէր հետաքրքրում։ Հենց այդ ժամանակ Բրիտանիայի վարչապետ Սոլսբերին 1896 թվականին բառացիորեն ասաց. «Անգլիական նավերը չեն կարող բարձրանալ Տավրոսի լեռները»։ Այս արտահայտությունը, որ անգիր գիտեն երեթե բոլոր հայ գործիչները, քաղաքագետները, սակայն ցավոք սրտի շատ-շատերը դավաճանապարհ դերևս այդ նավերի գալիսան հույսն են շարունակում փայփայել։ Կարևորելով արևմտյան Հայաստան աշխարհաքաղաքական նշանակությունը, հայ ցեղասպանության ընթացքում էլ անգլոսաքսոնների Եգիպտոս ընկած ռազմավարական ուղղությամբ Ռուսաստանից ապահովագրման նպատակով մասնակական խողովակներով պանոսմանիզմ փոխարինել տվեցին պանթյուրքիզմի ռասայական գաղափարախոսությանը։ Այո, որ պանթուրքիզմը դա թուրքական նվաճողականություն է, ակնհայտ է, բոլորս գիտեք, բայց եթե պետք է ընդունել, որ այն ի սկզբանե եղել է, ունում է որպես անգլոսաքսոնական մեծ նախագիծ, որի գերակախնդիր է Անդրկովկասից դեպի Միջին Ասիայի ու Ալթարի և Ուրգուժներ գիստ ամբողջացնելով հարված է Ռուսաստանին, նաև ոչ միայն կտրելով Իրան հնդկաստան Աֆղանստան կծից, այլ ընդհանրապես վտանգելով Ռուսաստանի տերության կարգավիճակով գոյությունից։ Եվ այդ ճանապարհի առաջին ռազմավարական խոչընդոտը Հայաստանն էր Զանգեզուրով, ինչում դեռ այժմ հետագայում և մեր օրերում էլ համոզվում ենք։ Անգլոսաքսոնական նախագծով 1918 թվականին տապալվեց ցարական իշխանությունը, որի արդյունքում իրականություն չդարձավ 1916 թվականի Սաքս-Պիկոյի համաձայնագիրը, ըստ որի մասնավորապես ամբողջ արևմտյան Հայաստանը
Օսմանյան բռնապետության կործանումից հետո պետք է ասներ ռուսական ազատարար իշխանության ներքո։ Այստեղ տեղին է հիշեցնենք նաև բրիտանական արմավոր և համատեղության կարգով լրտես ռասիստ լորենս արաբացում, ում կարծիքով թուրքերը պետք է հայերին ոչնչացնեն, քանզի դա նպաստում է Բրիտանիայի շահին։ 1918-20 թվականներին առաջարկության տարիներին բրիտանացիներին նորանկախ Հայաստան ամենից քիչ էր հետաքրքրում։ Բացառիակ կրկին շեշտում եմ Զանգեզուրի հատվածին։ Նրանց համար գերական երկեր Բաքվի նավն էր, ինչպես և այժմ։ Ինչ վերաբերում է Զանգեզուրին, ապա ամիրացները մշտապես շեշտում էին այն Ադրբեջանի հանձնելու և Թուրքիայի անմիջական ցամաքային կապ ստեղծելու պահանջը։ Ահա թե որտեղից է գալիս ներկայիս Զանգեզուրի միջանց կոչվածի արմատը, կամ ինչպես ժողովրդն է ասում, որտեղ է թաղված շանգլուղը։ Նշեմ մի քանի օրինակ։ Երբ 18 թվականի դեկտեմբերի 1-ին զորավարանդանիկը մտնում էր Արցախ, անմիջապես Անդրկովկասի իրական կառավարիչ բրիտանական գեներալ Թոմսոնը վերջնագրով, զենքի ուժով պահանջեց հեռանալ։ Նույն վերջնագրեր հեղվեցին և հետագայում մի քանի անգամներ հենց Զանգեզուրի հարցում, սակայն այդ ամենը մինչև Նժդեի Զանգեզուրում հայտ կար։ 18 թվականի վերջին չնայած հայ-վրացական պատերազմում հայերի հաղթանակին կրկին բրիտանական միջամտության արդյունքում ախալքալակի գավառը հայտնվեց Վրաստանի կազմում, իսկ լորին դարձվեց Չեզոք գոտի, չնայած հայկական բանակի հաղթանակին։ Թեպետ 18 թվականի նոյեմբերին Բուդրոսի զինադադարով Կարսից թուրքական զորքը պետք է դուրս գար և այդ տարածքը 18 թվականի նոյեմբերին հանձնվել կամ միավորվել Հայաստանի Հանրապետության հետ, սակայն մեն 19 թվականի կառնանը անգլիացի կատարեցին այդ պահանջը, ընդ որում այն ներկայացնելով իրենց կողմից իբրև նվեր։ Այդ նվերների երևույթին մեր օրերում են շատականատես լինում։ Իսկ հայկական զինուժը առանց կրակոցի 20 թվականի աշնանը կարսը հասնեց Թուրքի, չկարողանալով օգտագործել անգլիացիներից նվեր ստացած անպետ քրդացաները։ Հետագայում ճարհայցալ համաձայնվելով ստորագրել Մերելազեն Սևիրի պայմանագիրը, բրիտանացիները միաժամանակ Հայաստանի կառավարության արգելեցին 1914 թվականի սահմանների վերականգնման հարցում համաձայնվել խորհրդային Ռուսաստանի միջնորդության։ Մեզ մոտ շատ դեպքերում ձանձրագրության աշխար շատ է տեղի և անտեղի խոսում Մոսկվայի կարսի պայմանագրի մասին, սակայն ջայլամի կեցվածքով գրեթե լրության է մատնվում Սևրից հետո մեր հայերի շահերին դավաճանելու և քեմալական թուրքերին համակարգային աջակցություն ցուցաբերելու բրիտանական ծրագրի մասին։ Եվ արժե կրկին հիշեցնել Լոզանի կոնֆերանսում բրիտանական անդրուզնախարար Լորդ Քերզոնի հետևյալ խոսքը՝ հայկական հարցից նավթի հոտ է գալիս, և այդ նավթի հոտը կարծես մինչև հիմա նրանց համար գալիս է։ Ավարտելով նշեմ մի քանի հանգամանքներ։ Եվրոպայում հազգի, օրինակ, մասնության ազդեցիկ կենտրոններից մեկը դեռևս 17-րդ դարում գտնվում է հենց Անգլիա, Մանչեսթերում։ Մյուս կողմից, Եվրոպայում այսպես կոչված հայասիրական կամ արմենոֆիլ շարժում և ակտիվ գործիչներ հատկապես քիչ էին հենց Անգլիայում և Գերմանիայում։ Իսկ օրինակ հայասերի, մեծ հայասերի համբավ ունեցող հայտի բրիտանական պետական գործիչ Գլադստոնը իրականում հայասերի կամ մարդասերի դիմակակում էր միայն այն ժամանակ և գտնում էր ընդդիմության մեջ։ Իրեն որ դառնում էր վարչապետ, հայասերության մասին նա մոռանում էր։ Նաև պետք է շեշտել, որ երբ միջազգային թատերաբերմերում հայկական հարցի որևիցե կերպով դրական հայանպաստ լուծման հնարություն էր ստեղծվում Ռուսաստանի աջակցությամբ, անմիջապես արևմտյան երկրները և առաջին հերթին Անգլիա, որտեղ գրում էին ընդգծված թուրքամետ և հակառուսական հակահայկական դիրքորոշում և հակառակը։ Նրանք թվացալ հայանպաստ կեցվածք էին որտեղում միայն այն ժամանակ, երբ բուն հայկական հարցը միջազգային թատերաբերումներում քննարկման առարկա չէր լինում։ 18-րդ դարի սկսած մինչ այժմ անգլոսաքսոնների համար Հայաստանում ռուսական ցանկացած հաջողություն առավելևս հաղթանակ իրական վտանգ է ներկայացնում, որպես համաշխարհային տիրապետության հասնելու ռասիստական նվաճողական ծրագրի ճանապարհի աստիճաններից մեկը։ Արդեն ավելի քան 200 տարի, մասնավորապես մերձարարվելքում, անգլոսաքսոնական քաղաքականությունը կրում է հակառուսական, ըստ էության նաև հակահայկական մարդաճաշ դնում։ Պատմություն այդ վաղուցյալ բացուցել բազմաթիվ փաստերով և իրադարձություններով, որի վկա և ապացույցը 15 թվականի հարցպանությունն է, այդպես սկսած մինչև մեր օրենի 44 օրյա պատերազմ։ Խնդիրը պարզապես պատմության դասերը մեր կողմից երթելու և վերջապես համապատասխան իրապաշտ և ճիշտ
եզրակացություններ կատարելու, կարողանալու ուրախունակության մեջ։ Եվ ավարտելով ցանկանում եմ այս կապված Անգլիայի, անգլոսաքսոնական եւ Թուրքիայի, ռասիստ Թուրքիայի հետ սերտ աջակցության եւ կապի մասին մեր բոլորիս հիշեցնեմ աքսիոմատիկ բնույթ կրող մշտի հետևյալ խոսքը։ Ցեղակրոնի համար հայության միակ բնական սինակիցը ռուս մեջ ժողովրդն է։ Դրա համար չկան Հայաստաններ, այլ կա Հայաստան։ Եթե այժմ Հայաստանը խորհրդայի, դա նշանակում է, որ պատմական զարգացման օրենքների համաձայն նա կարող է լինել միայն այդպիսի։ Նույնքան տրամաբանական ուստակ է վերաբերմունքը Անգլիայի Թուրքիայի պաշտպանի նկատմամբ։ Անհնար է լինել Թուրքիայի թշնամի, իսկ նրա պաշտպանի, այսինքն Անգլիայի բարեկամը։ Եվ մենք հարիս բարյացակամ ենք իրենց թշնամու, մեր թշնամիների թշնամիների նկատմամբ, և թշնամություն ենք տածում մեր թշնամիների բարեկամների նկատմամբ։ Եվ արդեն պետք է բոլորիս համար ակնհայտ լինի, որ անգլոսաքսոնները հատում են մեզ հայերիս, և ուղղադարձաբար առնվազն մենք էլ պետք է ատենք նրանց։ Եվ այդ ատելությունը պայմանավորված է նաև երազանցապես ռուսական գործոնով։